Մի քանի ժամ առաջ Բաղրամյան փողոցում ուժ է կիրառվել, որ 3 անգամ բերման են ենթարկվել 237 քաղաքացիներ, որոնց մեջ նաև բազմաթիվ լրագրողներ։ Լրագրողները բերման են ենթարկվել իրենց մասնագիտական գործունեությունը իրականացնելիս, ջարդվել են նրանց տեսախցիկները, ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաները բռնագրավել են նրանց չիպերը, ֆոտոապարատների և տեսախցիկների։ Բաղրամյան փողոցը բացելուց հետո բազմաթիվ քաղաքացիներ բերման են ենթարկվել ազատության հրապարակում և նրա տարածքում, հարակից տարածքներում, ինչը ամենևին կապ չուներ տրանսպորտի բացվելու հետ, և հետապնդվել են դրանից հետո և տարվել բաժիններ, և հիմա էլ գտնում են բաժիններում։ Մենք պահանջում ենք անհապաղ ազատ արձակել բոլոր բերման ենթարկվածներին, բոլոր ժուռնալիստներին, պահանջում ենք պատժել բոլոր ապօրինի գործողությունների իրականացողներին, բոլոր պաշտոնյաներին, և որպես բողոքի նշան Հայազգային կոնգրեսի։ Ես կարծում եմ յուրաքանչյուրս շատ բաց է եղել ամեն ինչը, բոլորս էլ հետևել ենք, և բոլորս ունենք մեր գնահատականները, բոլորս էլ ցավ ենք ապրում, կարող են այդ գնահատականները տարբեր լինեն, ամենայն դեպս վարման կարգի հետ չէր առնչվում, ես պարզապես հարգանքով մոտեցա։ Եթե այս հարցը անհրաժեշտ է քննարկել, կարծում եմ ընդմիջումներ կունենանք, ովքեր շահագրգիրեն, ես կհրավիրեմ, կքննարկենք, եթե ինչ-որ խնդիրներ կա, կփորձենք լուծել։ Ուրիշ վարման կարգի վերաբերյալ զգուշացնում եմ, եթե վարման կարգի վերաբերյալ չի եղավ, ուրեմն խոսափողը կանջատվի։ Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն, պարոն Սահակյան։ Ես, այսպես ասած, դեպքերի թատերաբեմից եմ գալիս և ուզում եմ վարման կարգով հաղորդում տալ հանցագործության մասին, լրագրողների օրինական մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու կապակցությամբ հայտարարություններ են արել լրագրողների ինձ հետ զրույցում, ես հիմա այդ հայտարարությունը բարձրաձայնում եմ և դատապարտում եմ ապօրինի գործողությունների իրականացումների և փոշմանում պահանջում եմ բոլոր բերման ենթարկվածների հաջորդը։ Խնդրեմ, պարոն Ուրիխանյան։ Քանի դեռ Հայաստանի Հանրապետության բազմաթիվ արդար պայքար մղող գիտակից քաղաքացիներ գտնվում են ճաղավանդակների տակ, այս քվեարկությանը մասնակցել չի կարելի։ Զարուհի Փոստանյան։ Հարգելի գործընկերներ, դուք բոլորդ տեսել եք ինչ է կատարվել Բաղրամյան փողոտայում։ Բաղրամյան փողոտայում գտնվում են 3 հաստատություններ պետական, որոնք կարծում են որոշումը։ Խնդրեմ, պարոն Մարգարյան։ Ես արդեն ասացի, կքննարկենք իմ իրավունքները բնորոշ է օրենսդրությանը, այդ դուք իրավունք չունեք, պարոն Մարգարյան, խնդրեմ։ Ես ձեզ դիտողություն եմ անում, հաջորդ քայլը այլ կլինի։ Խնդրեմ, Հեղինե Բիշարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իհարկե պարոն Սահակյան, ձեր լիազորությունները կարող եք օգտագործել, այս պահին ձեր մնացեք օգտագործելու ձեր բոլոր լիազորությունները և մեկ րոպե ուղղակի լսեք պատգամավորներին, ինչու մենք չենք կարող արտահերթ նիստ հրավիրել այն դեպքում, եթե մենք արտահերթ նիստի շրջանակներում դատարկ բազմաթիվ ոչինչ չասող նախագծերի համար մեկ շաբաթ մենք այստեղ նստած ենք, մենք կարող ենք հրավիրել, քննարկել և այս խնդրին տալ լուծում։ Ես չեմ կարծում, որ այստեղ որևէ դատարկ նախագիծ է քննարկում մեկ, երկրորդը ես շատ բնորոշ չափավոր ձևով ասացի հետևյալը, այդ բոլոր կարծիքները հարկավոր է քննարկել, ամփոփել, եթե որևիցե խնդիրներ այլ գործողությունների կտեսնենք կարիք կա, կփորձենք համատեղ լուծել։ Անտեսում եմ, ոչ թե վատ եմ լսում։ Ձեզ իրավունք ունեմ։ Ձեր կանա բայան անդոնի մոտ գորա, ուղավ է, հավորում է։
հայրենակիցներ, ինչպես տեսնում եք պարոն Գալուսահակյանը, անտեսում է իմ անջատեք խոսափողը, ես ստիպված եմ նորից ձեզ դիտողություն անել, քո խոսքի ազատության իրավունքը ազգային ժողովում կանոնակարգված է, Սահակյան, ճիշտ կլիներ, ոչ թե միանգամից սկսեին քվեարկությամբ, իհարկե կատարվել էին դեպքեր, որոնք ասարական լուրջ արձագանքներն էին, և ճիշտ կլիներ, որ ազգային ժողովի ղեկավարությունը ինքը նախ բարձրաձայն էր այդ մասին, և այն առաջարկությունը, որ ինչ որտեղ դարձավ պարտադրանք, որպես խորհրդավորություն, ես խնդրում եմ, ես ձեր դեպքում ես քեզ եմ սպասում։ Լավ, ես կարծում գիտեմ, որտեղ եմ գտնվում, ովքեր չգիտեն, սա ինչ է, կխնդրեմ կարդան կանոնակար, պարլամենտական մշակույթին տեղյակ լինեն, որպեսզի անիրավի, հանիրավի չմիջամտեն։ Եվ իզուր տեղը չլարեն իրավիճակը, գլխավոր լարողը այսօր դուք եք, չեք տիրապետը ոչ կանոնակարգի, ոչ էլ պարլամենտական մշակույթին։ Ես ձեզ կզրկեմ խոսքից, որովհետև կարծում եմ լեզվին եք տալիս և ոչ թե մտքի։ Ես շատ բան ունեմ տալու, բայց լսեք, թույլ տվեք ես խոսեմ։ Ես կարծում եմ, այս մարմինը այս ամբյոնը թանկ է ինձ համար, թանկ է ինձ համար, եվ այս մարմինի ստորագրության պատիվը թանկ է ինձ համար, եվ չեմ կարծում, որ այստեղ երբ այդպիսի դեպքեր են կատարվել, ազգային ժողովի ղեկավարությունը չի գիտակցում, որ պետք է գա, ասի և առաջարկի, այո, նստենք, քննարկենք, ես դեմ եմ բոլոր անօրինականություններին, կամ չնի, դա ընդդիմությունը կանի, դիմությունը կանի, բայց չի կարելի չտեսնել երևույթներ, որոնք իսկապես հասարակական լուրջ ընչեղություն ունեն։